Մանկավարժական համալսարանում մասնագիտական կրթության և կիրառական մանկավարժության ամբիոնի նախաձեռնությամբ մեկնարկել է կրթության որակի չափման գնահատման հիմնախնդիրները թեմայով երկօրյա միջազգային գիտաժողով, որին մասնակցում են կրթության փորձագետներ, պրոֆեսորներ, գործընկերներ մի շարք երկրներից և Հայաստանի ու Արցախի համալսարաններից։ Պետք է մենք բոլորս մշակենք այնպիսի մոտեցում, այնպիսի ձև, որ կարողանանք գնահատել հենց ուսանողի կողմից ինքնուրույն մտքի գնահատականը։ Դա դժվար է։ ԲՈՒ-ի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը վստահեցնում է, ներկայումս ուսումնական պրոցեսում ներդրված նոր մոտեցումները, նորագույն տեխնոլոգիաները նպատակ ունեն ուսումնական գործընթացը կազմակերպել այնպես, որ ուսանողը հանդես բերի ինքնուրույն որակ և արդյունք, իսկ սովորեցնելու ընթացքում մտածելու կարողություն։ Հիմնախնդրի վերաբերյալ իր դիտարկումներն ու մտահոգությունները հայտնեց նաև Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության փոխնախարար Մանուկ Մկրտչյանը, նկատելով, որ կրթության որակի չափումն ու գնահատումը կարելի է իրականացնել գիտաժողովում մասնակիցների առաջ քաշած թեզիսներով։ Երբ որ հարցածակում մենք հանրակրթական խնդիրները, նպատակները իրականացրել ենք, թե չէ, և այդ իմաստով բացահայտման, չափման, գնահատման գործընթացները պետք է մի կողմից բացահայտեն հասարակության յուրաքանչյուրի հանրակրթական որակը ինչպիսին է և գնահատեն, մյուս կողմից հանրության հանրակրթական որակը ինչպիսին է և պետք է որ գնահատվի։ Փոխնախարարն անդրադարձավ նաև դպրոցների ավարտական և բուհերի ընդունելության քննությունների ժամանակ գնահատման համակարգերի տարբերություններին։ Նա համոզված է, որ կարելի է մտածել գնահատման նոր տեխնոլոգիաներ, բայց պետք է հստակ գիտակցել։ Անհրաժեշտ է զուգադրել ուսուցման կազմակերպման տեխնոլոգիաները և գնահատման համակարգը։ Կրթության միջազգային փորձագետ պրոֆեսոր Բիլ Բոյլն իր ելույթում նախ ներկայացրեց Հայաստանի հետ ունեցած տարիների սերտ համագործակցությունն, ապա անդրադարձավ ուսուցիչների գնահատման մեխանիզմներին և մասնագիտական կրթության ոլորտում չափման և գնահատման հիմնախնդիրներին։ Գիտակցում են արդյոք ուսուցիչները, որ կրթությունը հարմարեցումների գործընթաց է։ Նրա կարծիքով հենց այս արձի պատասխանով կարելի է ճշտել գնահատումն իրականացվել է թե ոչ։ Երբ ավարտվեց իմ մանկավարժական կրթությունը, ինչ են ուսումնառությունն ու գնահատականը, որն է դրանց միջև գոյություն ունեցող կապը։ Փորձագետը մասնագետներին առաջարկում է խորհել հենց այս հարցերի շուրջ և հետո նոր քննարկել կրթության որակի ու գնահատման չափանիշները։ Ներկաներից շատերս եղել են քին ու բարի խորհրդային դպրոցից, ժամանակների փոփոխությունների հետ ձևավորվել է մրցակցություն նաև կրթական համակարգում և առաջին պլան է մղվել կրթության որակը։ Երիտասարդները շատ հարցերում գերազանցում են մեզ, մեր առաքելությունն է բարձրացնել կրթության որակը, կիսվել խնդիրներով, փորձով, տեսնել և ծանոթանալ նոր միտումների, նշեց Բելառուսի պետական մանկավարժական համալսարանի նախադպրոցական կրթության ֆակուլտետի դեկան Ալեքսանդր Կասպիրովիչը, իր հիացմունքը հայտնելով ինչպես մեր բուհի հետ զարգացող համագործակցության, այնպես էլ մեր երկրում շախմատը դպրոցում բացառիկ ծրագրի ներդրման վերաբերյալ։ Գնահատումը բնականաբար և չափումը առավելևս որակի շրջանակներում անչափ կարևոր է, բայց մենք չենք կարող գնահատել և չափել մի բան, եթե այն չունենք, այն է կրթության որակը։ Փորձել եմ մեկ քայլ ետ անել և փորձել հասկանալ և տեսնել, թե մեր համալսարանը կրթական որակ հասկացությունը որպես իրականություն իր գործունեության մեջ մուտք անելու համար ինչպիսի կարևոր առանցքային հասկացություններ պետք է փորձի ներդնել առաջիկա տարիներին, որպիսի այն կարողանա հաղթահարել։ Մանկավարժական համալսարանի կրթության բարեփոխումների և որակի վարչության պետ Մկրտիչ Ավաքյանն անդրադարձավ նաև Բոլոնիայի գործընթացի համատեքստում բուհի կրթության բարեփոխումների հեռապատկերի հիմնախնդիրներին, նշելով, որ գործընթացի կուրորեն պատճենելը և մեխանիկական կրկնօրինակումները կնշանակեն դատապարտվել և մեկընդմիշտ հետ մնալ մրցակցության առաջնային գծից։ Գիտաժողովի աշխատանքները շարունակվեցին 4 մասնախմբերով՝ եղան զեկույցներ, վարպետության դաս, կլոր սեղան քննարկումներ, որոնց ընթացքում վերհանվեցին կրթության որակի չափման, գնահատման հիմնախնդիրները, դրանց լուծման ուղիների տեղական և միջազգային տարբերակները։ Գիտաժողովի նախաձեռնող մասնագիտական կրթության և կիրառական մանկավարժության ամբիոնի վարիչ պրոֆեսոր Աիդա Թոփուզյանը գոհ է գիտաժողովի արդյունքներից։ Այն առիթ հանդիսացավ մտածելու մագիստրոսների համար կրթության որակի չափման և գնահատման հատուկ դասընթաց մշակելու անհրաժեշտության մասին, որում կներդրվեն մասնախմբերում առաջացած լուծումների վերամշակումները։ Ինձ համար ամենակարևորը այն էր, որ խոսակցություն տեղի ունեցավ, երկխոսություն տեղի ունեցավ, տեղ էր, հարթակ էր, որտեղ մարդիկ իրենց իմացածն էին կարողանում հաղորդել, իրենց տեսակետներն ու գաղափարներն էին բարձրաձայնում, լսում էին այլ իրենց կոլեգաների
փորձը եւ հանրապետության տարբեր բուհերի կոլեգաների եւ դրսի կոլեգաների փորձը եւ ամենակարևորը հարցեր բարձրացվեցին, որոնք մասնագետների համար խորելու առիթ են տալիս։ Ամենակարևորը, որ այստեղ աշխատանքը չդադարի, այլ այն հարցերը, որոնք բարձրացվեցին, իրենց լուծման ճանապարհները մենք շարունակենք մտածել եւ ուսումնական գործընթացում կիրառել։ Այս է կարևոր։